Ce soir, Frédéric Ancel, vous êtes docteur en géopolitique. Frédéric Ancel, ֆրանսիացի գրող եւ աշխարհաքաղաքականության ոլորտի գիտական գործիչ է։ Բարձրագույն կրթություն եւ դոկտորի կոչում ստացել է Փարիզի համալսարանի աշխարհաքաղաքական վերլուծության եւ հետազոտությունների կենտրոնում։ Միջազգային հարաբերություններ եւ քաղաքագիտություն է դասավանդում 3 տասնամյակ, հիմա Փարիզի բիզնես դպրոցում է։ Արժանացել է դիմադրության եւ տեղահանության ազգային մրցույթի եւ Ֆրանսիայի աշխարհագրական ընկերության գլխավոր մրցանակներին։ 2022-ին լույս է տեսել ուժի ուղիները գիրքը, որի համար Ֆրանսիայի արտգործնախարարությունը Ֆրեդերիկ Անսելին արժանացրել է աշխարհաքաղաքականությանը նվիրված գրքի գլխավոր մրցանակին։ Իր հայրենի Ֆրանսիան Անսելը որակում է միջին հզորության, բայց համաշխարային մակարդակի տերություն։ Հիշեցնում է, Ֆրանսիայի նախագահը կարողացավ զսպել Էրդողանին Հունաստանի դեմ Թուրքիայի հավակնությունների ժամանակ։ Թուրքիան չի կարող հարձակվել Հայաստանի վրա այն պատճառով, որ Հայաստանը Ռուսաստանի պաշտպանության տակ է, կարծում է Անսելն ու բացատրում, ռուսական պաշտպանության ներքո գտնվող պետության վրա հարձակվելու համար պետք է կատարելապես ապուշ լինել, ինչը չի կարելի ասել Էրդողանի մասին։ Պաղեստինայի իսրայելական հակամարտությունն Անսելի խորքային ուսումնասիրության թեման է։ Իսրայելն իրավունք ունի զենք վաճառել, ում ցանկանա, բայց Ադրբեջանին հարձակողական զենք վաճառելով եւ հայոց ցեղասպանությունը չճանաչելով Իսրայելը հասել է ըստ Անսելի բարոյականության եւ էթիկայի կարմիր գծին։ Աշխարհը լռեց եւ չճանաչեց Արցախի ինքնորոշման իրավունքն ու անկախությունը, առավել կարեւորելով Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ շահերը, իսկ հայամետ Ֆրանսիան դա չարեց ըստ Անսելի զգալով անջատողականության վտանգ։ Արցախում պատերազմի օրերին Անսելը նշել է ամենավտանգավորը՝ թուրքերի մոտենալը մեղրիին։